44 օրյա պատերազմի ընթացքում ինչու Արցախի օդը փակված չէր, ամենաքննարկված թեմային անդրադառնում եւ ամենաշատ հնչեցված հարցին պատասխանում է զինված ուժերի հակաօդային պաշտպանության զորքերի պետը։ Օդը փակ չի եղել, հասկացությունը շատ խիստ հարաբերական է ժամանակակից տեխնոլոգիաները։ Սպառնալիքային ռազմական տեխնիկայի զարգացումը թվայնացում է այնպիսի հնարավորություններ ունեն ձեռնել ռազմաշինաբերություններին, որ շատ արագ կարճ ժամկետներում ստեղծում են նորագույն հարձակման, հատկապես օտային հարձակման միջոցներ, ինչն էլ իր հերթին հնարավորություն չի ձեռնում արկա ուժերով եւ միջոցներով արկա սպառազինությամբ հրատապ կամ 100% կամ ամբողջությամբ ոչինչ չասնել այս կամ այն օթային հարձակման միջոցը։ Տեխնոլոգիան արագ զարգանում է եւ անընդհատ անհրաժեշտ է նոր միջոցներ ձեռնարկել, որպեսզի կարողանանք դրանց դիմակայել, ոչինչ չասնել։ Ադրբեջանի օթային միջոցների ակտիվ գործածության հանգամանքը պայմանավորված էր ոչ միայն հակառակորդի զինված ուժերի հնարավորություններով, այլև աջակցող պետությունների ակտիվ ներգրավմամբ, ընդ որում Իսրայելը եւ Թուրքիան պատերազմի ընթացքում եղել են ոչ միայն զինտեխնիկայի մատակարարներ, այլև կիրառողներ։ 44 օրյա պատերազմից առաջ Ադրբեջանի Հանրապետությունը ուներ զարգացած ռազմական արտոնաբերություն, փոխգործակցում էր Իսրայելի եւ Թուրքիայի հետ։ Իսրայելը եւ Թուրքիան մշտապես մատակարարել Ադրբեջանի զինված ուժերին գեր ժամանակակից օթային հարձակման միջոցներ, շատ դեպքերում ոչ միայն համատեղ արտադրություն են արել, ոչ մենակ համատեղ արտադրել եւ ստեղծել են այդ միջոցները, այլ նաեւ մարտական գործողությունների ընթացքում անմիջական իրենց օպերատորների միջոցով, իրենց անձնակազմերով աջակցել եւ այո, նաեւ կրվել են մեր զինված ուժերի դիմաց։ Եվ վերջապես գեներալ Վարդանյանն ընդգծում է, օդը փակել ամբողջ ծավալով հնարավոր չէ եւ հնարավոր չէ նաեւ ամենազարգացած գերտերությունների դեպքում։ Պատճառները մի քանիսն են. առաջին հերթին ժամանակակից տեխնոլոգիաների կիրառումը, անօթաչուների արդիականացման գործընթացում եւ նաեւ դրանց թիվը օդային մարտերում, որը կարող է գերազանցել հակաօդային միջոցների հնարավորությունները։ Միաժամանակ ուզում եմ նշել, որ նաև այդ թվում նաև գերտերությունները ունեն այնպիսի համակարգ եւ զենիթ-արթիրային, հետախուզական, ԱՏՇ-ների դեմ պայքարի, որ կարողանան ամբողջական լիարժեք 100%-ով ոչնչացնել կամ շարքից դուրս բերեն անօթաչու թռչող սարքերը, հատկապես հարվածային, հետախուզահարվածային ԱՏՇ-ների մասին է խոսքը գնում։ Հոբ զորքերի պետը պատասխանում է նաև մեկ այլ կարևոր հարցի. արդյոք հայկական բանակն ունեցել է տեղեկություններ հակառակորդի թռչող օբյեկտների, դրանց քանակի եւ տեղակայման վայրերի մասին։ Գեներալ Վարդանյանը նշում է, զորատեսակն ունի բոլոր հնարավորությունները շուրջօրյա հսկողություն իրականացնելու ոչ միայն հայկական օթային տարածքում, այլև հետախուզական միջոցառումներ իրականացնել օպերատիվ խորությամբ հակառակորդի տարածքում։ Օրեկան միջինը առնվազն 7 ռազմատրանսպորտային ինգնատիրներով անընդհատ տեղի են ունեցել մատակարարումներ Թուրքիայից Կասպիցովի միջոցով, Վրաստանի տարածքով, Ադրբեջանի հանրության տարբեր ռազմաօթային ռազմական օթակայաններ տեղափոխվել է զենք, զինամթերք եւ տեղի ունեցել իրականացել են աջակցություն։ Հայկական զինված ուժերը ներկայացնում են նաև հակառակորդի ունեցած միջոցների թիվը, որն ավելացել էր հատկապես պատերազմին նախորդող շաբաթների ընթացքում, երբ հակառակորդը մասշտաբային զորավարժություններ էր անցկացնում իր տարածքում, ներգրավելով նաև այլ երկրների օթային միջոցները։ Օգոստոս ամսին Ադրբեջանում կայանալիք ադրբեջանա-թուրքական լայնամասշտաբ զորավարժությունների նախապատրաստվելու եւ անցկացնելու պատրվակով Թուրքիայի ռազմաօթային ուժերից Ադրբեջանեն վերատեղակայվել F-16 բազմաֆունկցիոնալ գործանիշներ եւ բայրաթար տեսակի անօթաչու թռչող սարքեր, որոնք ինչպես պարզվեց հետագայում զորավարությունների ավարտից հետո չէին վերադարձել իրենց հենակայման օթակայաններ եւ մնացել էին Ադրբեջանի Հանրապետությունում։ Այս միջոցների կիրառումը նույնպես վերլուծության է ենթարկվում։ Զորատեսակի ղեկավար կազմն ամբողջացրել է հակառակորդի իրականացրած գործողությունների պատկերը եւ ներկայացնում է Ադրբեջանից իրականացված մարտական թռիչքների վիճակագրությունը։ Ընդհանուր առմամբ պետք է նշեմ, որ պատերազմի 44 օրերի ընթացքում հակառակորդը իրականացրել է 5000-ից ավել թռչող սարքերի թռիչք, այդ թվում 1000-ից ավել մարտական ինքնաթիռների, 700-ից ավել հարվածային ուղաթիռների, 300-ից ավել ռազմատրանսպորտային ինքնաթիռների եւ 3000-ից ավել անօթաչու թռչող սարքերի, ինչը նման կոնֆլիկտների եւ նման
փոքր պետությունների համար շատ մեծ թվաքանակ է։ Հակառակորդի այսպիսի մեծաքանակ օթային հարձակումն իրենց վրա ընդունել են նաև հակաօթային միջոցները։ Հոբ ստորաբաժանումները կարողացել են որոշակիորեն կանխել հակառակորդի օթային գերակայությունը և ոչնչացնել Բայրակտար, Կամիկադզե, Հարոբ տիպի անդամությունները, ընդ որում խոցելով դրանք երբեմն այնպիսի զինատեսակներով, որոնք նախատեսված չեն այդպիսի թիրախների համար։ Հակաօթային պաշտպանության ստորաբաժանումը պատերազմի ողջ 44-օրվա ընթացքում վարել են հակաօթային մարտեր շուրջյուրյա ռեժիմում, եւ այդ ախուզությունը եւ զենթարթիրային կրակը վարվել է շուրջյուրյա ռեժիմում, հայտնաբերվել, ուղեկցվել եւ մի մասը ոչնչացվել է, մոտ 1000 իգնատիրաթրիչք է հայտնա, իգնատիրաթրիչք, ուղատիրաթրիչք, 2700 եւ ավել ԱԹՍ-ներ են հայտնաբերվել, որոնցից շուրջ 300-ը մեր մարտական հաշվարկների հեմուլ գործողությունների շնորհիվ ոչնչացվել է։ Հակաօթային պաշտպանության ստորաբաժանումների անձնակազմերը, հատկապես մարտական հաշվարկները, իրենց բարձր մասնագիտական և տեխնիկական գիտելիքների շնորհիվ կարողացել են կատարել մարտական խնդիրները։ Ես գնահատում եմ նաև ինչու չէ լավ, որովհետև կարողացել են մարտական գործողությունների ընթացքում չնացեն հանգամանքի, որ հակառակորդը ո՞րց էր հայտարարել մեր ստորաբաժանումների, մեր հաշվարկների նկատմամբ այն միջոցները, որոնք որ մարտական գործընթացում խոցվել են, տեղում արագ մարտական հաշվարկները վերանորոգել են, շարք են վերադարձել և նորից շարունակել են կռվել։ Բացի դրանից այն միջոցները, օրինակ ասակա մարտական մեքենաները, նախատեսված չի ԱԹՍ-ների խոսման համար, բայց մարտական հաշվարկները մասնագիտական բարձր ունակությունների շնորհիվ կարողացել են ստեղծել զենթարթիրային խիտ կրակի համակարգ։ Կապիտան Օրդոյանը համաշխարհային ռեկորդ է սահմանել, ասակա մարտական մեքենաներով ոչնչացել է 21 հակառակորդի ԱԹՍ-ը, այդու նաև Բայրակտար տիպի ժամանակակից հերմեսներ, խարոպներ եւ այլն ցավում եմ իհարկե, որ կապիտան Օրդոյանը պատերազմի վերջին օրերին հակառակորդի ԱԹՍ-ի հարվածից զոհվեց 22-րդը, խլեց մեր սպայի կյանքը։ Մենք ունենք նաև այնպիսի սպաներ, Վարդանյան Հովանես, Հավակ Լեչենան, Տոր մարտական մեքենայի հրամանատար, որ իր հաշվարկով բազմակի խոսումներ իրականացնելու զատ նաև միաժամանակ վարել է հակաօթային մարտ շուրջ 4 ԱԹՍ-ների դիմաց, 3-ը խոցել է, ցավոք 4-ը հարվածային լինելով ոչնչացել է եւ մարտական մեքենան, եւ զոհվել են մեր սպաները։ Եվ ընդհանրապես, բացի խոցող անձնակազմից, հետախուզական ինֆորմացիա տեղեկատվություն հավաքող փոխանցող անձնակազմերը, 19 ռադիոլոկացիոն կայանները, որոնց նկատմամբ նույնպես որս էր տեղի ունենում, չնայած որ անընդհատ դրանց խոցելով, բայց մարտական հաշվարկները իրենց կյանքի գնով մինչև վերջի վայրկյանը կռվել են։ Պատերազմի ամբողջ ընթացքում հակառակորդը փնտրել է հայկական զինուժի օթային հզոր միջոցները, մասնավորապես S-300 զենիթահարթերային համալիրները, երբեմն գտել է, սակայն այդպես էլ չի կարողացել մարտական խնդիրը կատարել եւ միավորները շարքից հանել։ Բազմակի արձակման կայաններ ոչնչացնելով հանդերձ, հակառակորդը այդպես էլ չկարողացել հասնել իր նպատակին եւ խոցել ոչնչացնել գետ 1 S-300 զենիթահարթերային դիվիզիոն։ Դիվիզիոնները անընդհատ խուսավարել եւ մարտեր են վարել։ Շատ մեծ տեխնիկական աշխատանք են իրականացրել այս 125 զենթարթիրային համալիրների մարտական հաշվարկները։ Առանձնատուկ ուզում եմ նշել տեխնիկական դիվիզիոնի լաբորատորիայի աշխատանք, ովքեր գիշեր ցերեկ հրթիրները վերանորոգելով ապահովել են եւ տեխնիկան եւ հրթիրները ապահովել են այս 125 զենթարթիրային համալիրները։ Շուրջ 15 ԱԹՍ ունենք խոսված միայն այս 125 զենթարթիրային համալիրների հաշվարկների կողմից։ Ես համարում եմ դա գերազան ցուցանիշ, քանի որ նույնպես այդ տեխնիկան նախատեսված չէր այդպիսի նշանակետեր ոչնչացնելու համար, այդպիսի ինտենսիվ մարտեր վարելու համար, բայց ազնակազմը կարողացավ իր կյանքի գնով, իր անզորացությամբ, իր խիզախությամբ կատարել մարտական խնդիրները։ Այժմ զորատեսակի ղեկավարությունն ամփոփում է պատերազմի ընթացքի վերլուծությունը։ Ամեն դրվագ ուսումնասիրել է, կապանված զինտեխնիկայի մի մասն արդեն վերադարձել է մարտական հերթապահության, ոչնչացված միավորներն էլ համալրման փուլում են։ Բոլոր թերությունները վեր են հանվելու, բոլոր այն բաստողումները, այն բացակա էլեմենտները, որոնք որ ունեցել են օրինակ ԱԹՍ-ների դեմ պայքարի համար, դրանք միանշանակ հիմա վեր են լուծվելու, վերազինվելու են եւ կատարվում են համապատասխան աշխատանքներ։ Բացի դրանից, ռազմամարտաբերության հետ միասին նաեւ
խնդիրը լուծել ենք, որպեսի արկա ասպարանչուն առազմական տեխնիկան, որոնք որ վնասվել են, շարքից դուրս են եկել, ռեսուրսներն ավարտել են, արագ վերանորոգվեն, շարք վերականգնվեն, աշխատանքներ են իրականացնում նաև մեր ռազմավարական գործընկերոջ հետ եւ այլ պետությունների հետ, նույնպես որպեսի վերականգնենք, ձեռք բերենք ժամանակակից միջոցներ, որոնցով մենք կարողանալու ենք հետագայում վարել մեր մարտական գործողությունները, պաշտպանելով մեր հայրենիքի անդորը։ Հայկական բանակի բարեփոխումների ցանկում առանձնահատուկ է հատկապես օթային տարածքի պաշտպանությունը, եւ այդ առումով զինված ուժերը կատարելագործելու են հնարավորությունները ու նաեւ զինվեն հայրենական ռազմարդյունաբերության արտադրության այնպիսի միջոցներով, որոնք կկանխեն ու կկասեցնեն հակառակորդի ցանկացած հարձակում։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ,